Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ առողջապահության նախարարության ակադեմիկոս Ավտանդելյանի անվան առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անկեղծ ասած, մենք ձեզ հրավիրել էինք զրուցելու առաջին հերթին առողջապահության ազգային ինստիտուտի ընթացիկ աշխատանքների մասին, այդ թվում համավարակի դեմ պայքարում ձեր մասնակցության, ջանքերի, կլինիկական ամբիոնների ստեղծման, մասնագիտական ասոցիացիաներին կոնսոլիդացնելու ջանքերի եւ այլ ընթացիկ այս աշխատանքների մասին դեռ կհասցնենք խոսել, բայց քանի որ վերջին օրերին կարծես top թեմաներից մեկը դարձել է առողջապահության նախարարի հրաժարականի թեման, առաջարկում եմ զրույցը այս թեմայից սկսել, թեև պաշտոնապես հերքվեց հրաժարականելու, այլուհամենայնիվ այդ օրերը դեռ շարունակվում են։ Դուք ինչպես եք վերաբերվում նախարար Արսեն Թորոսյանի հրաժարականի լուրերին, դրանք դատարկ տեղից ծնվեցին, որն էր պատճառը, եւ ընդհանրապես եթե իրականություն լիներ, արդյոք դրանից համակարգը կշահեր, թե կտուժեր ձեր կարծիքով։ Նախ շնորհակալություն հրավերի համար, երկրորդ ասեմ, որ ես չեմ վերաբերվում Արսեն Թորոսյանի հրաժարականի լուրերին ոչ մի ձև, եւ գտնում եմ, որ նման լուրեր, իդեպ եւ երևի թե մենք բոլորս գիտենք, Հայաստանում ապրում ենք, նման լուրեր պարբերաբար տարբեր նախարարների վրա, տարբեր նախարարների մասով, նախկիններում միշտ էլ տարածվել են, հետո հերքվել են եւ այլն եւ այլն, դրա համար ես լուրջ չեմ վերաբերվել նման լուրերին։ Իմ կողմից ասեմ, որ ես ինքս այս օրերի ընթացքում բազմաթիվ անգամ աշխատանքային շփումներ եմ ունեցել, ինչպես առցանց ձևով, այնպես էլ անմիջական, եւ աշխատանքային հարցեր քննարկվել են ամենօրյա ռեժիմով։ Իսկ արձագուրդին ինչպես եք վերաբերվում, հիմա գիտեք չէ, այսպեսի կարծիքներ են շրջանառվում, որ սա նմանեցվում է նավից հեռացող նավապետին կամ պատերազմը թողող հրամանատարի քայլի։ Ես գիտեք, յուրաքանչյուր ղեկավար ինքն է որոշում իր ենթակայի արձակուրդի նպատակահարմարությունը։ Օրինակ, երբ որ ես եմ գնում արձակուրդ, ես դիմում եմ գրում, ներկայացնում առողջապահության նախարարին, եւ առողջապահության նախարարը եզրակացություն է անում, հիմա պետք է գնալ արձակուրդ, թե չէ։ Թույլ է տալիս ինձ գնալ արձակուրդ, թե չէ։ Այդ իսկ պատճառով ես ոչ մի կերպ չեմ վերաբերվում նախարարի արձակուրդին, նախարարը ունի իր ղեկավարին, վարչապետն է, կառավարության ղեկավարը, եւ ինքն է որոշում ուղարկի արձակուրդ, թե չուղարկի արձակուրդ։ Ինչ վերաբերում է հանրային առողջապահության տեսակետից արձակուրդի դերը աշխատող մարդու կյանքում, ապա նա անհրաժեշտ կատեգորիա է, եւ պարբերաբար մարդիկ պետք է հանգստանան, որ հետո նոր ուժերով ավելի ակտիվ մասնակցեն իրենց ամենօրյա աշխատանքին։ Հետո հրաժարականի լուրերը չեն հաստատվել, ընդհակառակը հերկվել են, բայց անընդհատ խոսվում է դրա պատճառներից, որոնցից մեկը կորոնավիրուսի դեմ պայքարը ծախողելն է։ Դուք ինչպես եք գնահատում նոր կորոնավիրուսային վարակի դեմ տարվող պայքարում առողջապահության նախարարության, նախարարության ենթակառուցվածքների, ենթակառուցների եւ անձամբ նախարարի աշխատանքը։ Ուրեմն ասեմ, որ նորից ես չէի, մի քիչ մի գուցե այդքան ճիշտ չլինի, ես գնահատեմ նախարարի աշխատանքը, որտեվ ես ինքը իմ վերադասս է, ես կարող եմ գնահատել իմ գործընկերների աշխատանքը, բժիշկ գործընկերների աշխատանքը, կառույցների աշխատանքը, առողջապահության նախարարության թիմի աշխատանքը։ Ես ինքս ներկայացնում եմ ՓԱԿ բաժնետ իրական ընկերությունը, որի հիմնադիր առողջապահության նախարարությունն է, ուրեմն ես կարող եմ իմ գործընկերների մասին բավականին կարծիք հայտնելու իրանք ունեմ, հա, ես տեսել եմ ինչպես են իրենք աշխատել այս ժամանակաշրջանում, այս մի քանի ամիսների ժամանակ, եթե ասենք օրվա մեջ 24 ժամ է, ապա 24 ժամ աշխատել են։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնեմ որպես քաղաքացի մեր բոլոր բժիշկներին, իմ գործընկեր բժիշկներին, որոնք ֆանտաստիկ աշխատանք են իրականացրել։ Ես ուզում եմ որպես գործընկեր ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Հիվանդությունների Վերահսկողության և Կանխարգելման Կենտրոնի թիմին, ղեկավարի գլխավորությամբ, որոնք իմ գործընկերներն են եւ ֆանտաստիկ աշխատանք են ծավալել, առողջապահության նախարարության թիմին, որոնք ֆանտաստիկ են աշխատել, 24 ժամ են աշխատել։ Ինչ վերաբերվում է նրան, թե սխալներ եղել են, չեն եղել, ամբողջ աշխարհում սա նոր իրավիճակ էր, եւ անգամ ամենազարգացած եւ յոթյակ մտնող երկրներում խնդիրներ եղել են, եւ շատ ավելի բարդ խնդիրներ են եղել, քան մեր մոտ։ Համարառակչի տնտեսություն ունեցող երկրում, Միացյալ Նահանգներում լուրջ խնդիրներ են առաջացել, եւ սա համարառակչի երկիրն է աշխարհի տնտեսական իմաստով։
Italian, ձեզ փայլուն ապացույց։ Եղել են երկրներ, որ այս 4 ամիս անցկացրել են հարաբերական լավ։ Օրինակ, ավելի պատրաստված են եղել դրան Գերմանիան, դա Գերմանիան է։ Բայց հիշենք Միացյալ Թագավորության վիճակը կորոնավիրուսի սկզբի ամիսներին, հա։ Հետևաբար նոր իրավիճակում յուրաքանչյուրը գործել է մաքսիմալ։ Սխալների մասին, ճիշտ քայլերի մասին դեռ խոսել շուտ է։ Գնահատական տալ, թե որ երկրում ոնց է անցել, որտեղ է պիկին հասել, որտեղ պիկին չի հասել, կկրկնվի, չի կրկնվի, դեռ շուտ է, որովհետև 1 տարի հետո կարելի կլինի, կարծում եմ, նոր ռեալ գնահատական տալ, թե որ երկիրը ոնց կարողացավ այս արհավիրքին դիմակայել, այս համաճարակին դիմակայել։ Գնահատել պետք է զուտ վերլուծելով իրավիճակը, առողջապահական ցուցանիշները, առողջապահական համակարգի պատրաստականությունը, գնահատելով մահերի թիվը, գնահատելով հիվանդացության թիվը, գնահատելով ազգային առանձնահատկությունները եւ այլն։ Ձեր կառույցի առողջապահության ազգային ինստիտուտի մասնակցությունը ինչպեսին է կորոնավիրուսի դեմ պայքարում։ Կորոնավիրուսի դեմ պայքարում առողջապահության ազգային ինստիտուտը հիմնականում հանձնարարված էր զբաղվել կրթական բաղադրիչով։ Մենք զբաղվել ենք բժիշկների, բուժքույրերի եւ կրտսեր բժշկական պերսոնալի մայրապետների կրթական ծրագրերով, իրենց վերապատրաստումով, չէ ասի վերապատրաստումով, իրենց նոր գիտելիքներ եւ հմտություններ տալով հենց կորոնավիրուսի հարցում, իրենց պատրաստականությամբ աշխատելու կորոնա բաժանմունքներում, կորոնա հիվանդանոցներում։ Մենք այդ ընթացքում ոչ միայն մեր ներուժը օգտագործեցինք, այլ նաեւ կապեր մեր կապերը աշխատացրեցինք արտ երկրի հետ, արտ երկրների հետ, մեր սփյուռքահայ գործընկերների հետ, շատ մեծ աշխատանք տարան մեր սփյուռքահայ գործընկերները, որոնք առցանց կերպով գրեթե 2-3 ամիս իրենց փորձն են հաղորդել մեր բժիշկներին, հայ բժիշկներին։ Մենք կրթական ծրագրեր իրականացրեցինք նաև այն բժիշկների օգնությամբ, որոնք արդեն ներգրաված էին կորոնավիրուսային բուժման ընթացքին, հետևաբար արդեն կրթական ծրագրերը նաև մեր ազգային կրթական ծրագրերն էին մշակվել եւ ներդրվել։ Մենք բավականին լավ աշխատանքներ տարանք նաև արտ երկրի, մենք ունեցան կոնտակտներ Չինաստանի մեր գործընկերների հետ, մենք ունեցան կոնտակտներ իտալացի մեր գործընկերների հետ, լիտվացի գործընկերների հետ, որոնք ստեղ փոխանցեցին իրենց հմտությունները, իրենց գիտելիքները, իրենց փորձը, տվեցին ինչքանով հնարավոր էր, տվեցին մեր ինչքանով մենք կարողացանք, փոխանցեցինք մեր բժիշկներին։ Լավ, երբ նախարարի անձնական եւ հետո նաեւ պաշտոնական Facebook-յան էջերը դարձան անհասանելի, խոսակցություններ տարածվեցին, որ սա կապված է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Բժշկական Կենտրոնի նախկին տնօրեն Արա Մինասյանի տատական հայցի հետ։ Հիշում ենք, այս բժշկական կենտրոնում ստուգումներ տեղի ունեցան, այդ ստուգումների մասին նախարարի Facebook-յան էջով ու եթերով արտահայտություններ արեց, հայտարարություններ արեց, որին հետևեց այն, որ բժշկական կենտրոնի տնօրեն դատական հայց ներկայացրեց եւ դատարանը որոշեց, որ նախարարը պետք է իր Facebook-յան էջի ուղի եթերով հերքում հրապարակի, սակայն այդ հերքումն էլ չեղավ, ներողությունն էլ չեղավ, եւ հիմա շատերը ենթադրում են, որ Facebook-յան էջերի արգելափակումը կամ անհասանելի դառնալը կապված է այս դատական հայցի չբավարարմամբ, այսինքն էջը չկա, դատարանի որոշումը կատարել է, դառնում է անհնար։ Ինչ կարծիք ունեք դուք այս մասին։ Ճիշտ ասած, ես չեմ մտածել դրա շուրջ, չեմ խորացել դրա շուրջ ու նպատակել չունեմ հետաքրքրվեմ այդ հարցերով, որովհետև դա մասնագիտական որևիցե ինձ ոչ մի հետաքրքրություն չի առաջացնում։ Հետևաբար դա ասեկոցներ են, միգուցե խոսակցություններ են, որոնք գործին խանգարում են, հետևաբար ես չեմ հետաքրքրվում։ Նմանույն խոսակցություններ ձեր մասին գիտեք ինչ են խոսում։ Ինչ են խոսում։ Ասում են, որ դուք քավոր սանիկական հարաբերություններ ունեք Արա Մինասյանի եղբոր հետ, շփվում եք նրա հետ եւ միաժամանակ ճիշտ եք գտնում Արսեն Թորոսյանի պահվածքը եւ վերաբերվում կ Արա Մինասյանի նկատմամբ։ Կան նման։ Ասեմ, որ ես չէ, այդ լուրեր չեն, իրականություն է։ Արմեն Մինասյանը իրոք իմ 94 թվից, 95 թվին թվից իմ քավորն է, նա շատ մտերիմ ընկերներ են իմ քրոջս հետ, քույրիկիս հետ, ավակ քույրիկիս հետ, շփումները դե որպես քավոր իհարկե շնորհավորում ենք ծնունդ, նոր տարի եւ այլն, եւ չեմ գտնում, որ դրա մեջ ինչ-որ ամոթալի բան կա։
Եթե ամոթալի բանկա, չէ, իհարկե, հավորը հայ ընտանիքում աջազուն սուրտ մարդ է։ Ինչ վերաբերվում է իրենց հարցը կշարունակ։ Այն էր, որ քաղաքսանեկական հարաբերություններ կան, շփումներ կան, բայց նաև ճիշտ եք համարում նախարարի վերաբերմունքը Կարամինասյանի նկատմամբ։ Ես ճիշտ եմ վերաբերվում օրենքի տառին հետևելը։ Եվ ինչպես կարելի է այսպես պատասխանեմ ձեր հարցին։ Յուրական հարազատին միշտ սիրում ես, անգամ եթե ինքը սխալ է կատարում, դու ընդունում ես այդ սխալը եւ սիրում ես։ Եթե եղել է սխալ, ես իհարկե գնահատում եմ, որ դա սխալ է եւ օրենքի տարին համապատասխան պետք է ամեն ինչ հետեւի դրանից, բայց դրանից վերաբերմունքը հարազատին չի կարա թույլանա։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Ընդհանրապես ինչ չափորոշիչներով, ինչ կրիտերիաներով պետք է աշխատի նախարարության ենթարկա հիմնարկի ղեկավարը։ Եվ ո՞րն է պատճառը, որ նախարարը հաճախակի կադրեր է փոխում։ Ինչ կրիտերիաներով ասեմ, որ նախարարը շատ հաճախակի կադրեր չի փոխում, ես չեմ նկատել, որ շատ հաճախակի փոխի, բայց կրիտերիաները պետք է լինեն հետևյալը. Նա պետք է համապատասխանի այն քաղաքականությանը, այն գաղափարախոսությանը, որ այսօր առողջապահության համակարգը, որով այսօր առողջապահության համակարգը ղեկավարվում է։ Եթե կառավարման մեթոդաբանությունը, եթե կառավարման գաղափարախոսությունը ընդունվում է ղեկավարի կողմից, ապա ընդունվում է եւ այդպես պետք է աշխատի ղեկավարը։ Այսպիսի խոսակցություններ կամ ասեմ մեղադրանքներ կան նաեւ, որ համավարակի դեմ պայքարի ժամանակ շատ են ներգրավված եղել, ներառված եղել նախարարի ընկերները։ Այս պահին մեծ է ընկերների ներկայությունը ոլորտում, դուք նախարարի ընկերն եք, հնարավոր չէ ամեն բան անել առանց ընկերների։ Ասեմ ձեզ, ինչ է նշանակում ընկեր, հա։ Երբ որ մարդ աշխատում է, մասնագիտական կամ ապրում է, ինքը ունի բազմաթիվ հետաքրքրություններ եւ այդ հետաքրքրությունների շուրջ հավաքվում է մի ընկերություն, հա, հետաքրքրության շուրջ է հավաքվում այդ ընկերությունը։ Ուզում եմ ասեմ, որ ընկերները սովորաբար կոնկրետ իմ ու նախարարի հարաբերությունները ստեղծվել են առողջապահության կազմակերպման եւ հանրային առողջապահական տեսլականի շուրջ է ձևավորվել մեր ընկերական հարաբերությունները, եթե դա կարելի է անվանել ընկերական հարաբերություններ, որովհետեւ մենք ծանոթ ենք 2006 թվականից, երբ որ Արսեն Թորոսյանը առողջապահության ազգային ինստիտուտի կլինիկական օրդինատոր էր, իսկ ես նորավարտ չէ, բայց երիտասարդ դասախոս էի, եւ որոշ ծրագրերի շուրջ դասախոսում էի նաեւ, աշխատում էի նաեւ առողջապահության կառավարման եւ կազմակերպման ամբիոնի կլինիկական օրդինատորների հետ։ Եվ այդ ժամանակվանից մենք ընդհանուր մտերմացանք կոնկրետ հանրային առողջապահական ընդհանուր տեսակետներ ունենալու հարցերի շուրջ։ Օրինակ ծխախոտի դեմ պայքար, Արսեն Թորոսյանը 2007 թվականից մասնակցել է ծխախոտի դեմ պայքարին։ Օրինակ թմրամիջոցների հետ կապված շրջանառությունը հանրային առողջապահական տեսակետից որպես խնդիր, Արսեն Թորոսյանը 2007 թվականից ներգրաված էր այդ հարցերի շուրջ։ Եվ այլ հանրային առողջապահական ծրագրերում Արսեն Թորոսյանի հետ մենք համագործակցել ենք, եւ մեր աշխատանքային եւ մտերմական հարաբերությունները այդ շուրջ են ստեղծվել։ Հետևաբար, երբ որ մարդու շրջապատում ընդհանուր տեսլականի շուրջ ձևավորվում է ինչ որ մի շրջապատ, պարզ է, որ հետո այդ մարդիկ, որոնք կիսում են իր հետ այդ տեսլականը, հետո իրանք են լինելու այդ տեսլականը առաջ քաշող մատորները։ Դա է պատճառը, որ բնականաբար յուրաքանչյուր ղեկավար իր շուրջը հավաքում է այն մարդկանց, ով որ կտանի այս գաղափարը կամ այն գաղափարը առաջ։ Մենք խոսեցինք կրիտերիաների մասին, որոնցով պետք է աշխատի առողջապահական կառույցի ղեկավարը, եւ խոսեցինք մի փոքր առողջապահության կազմակերպման կառավարման մասին։ Նախարարի նշանակումից հետո շրջանառվում էր այն թեզը, որ տնորենը պետք է լինի լավ մենեջեր, առողջապահության կազմակերպիչ եւ այլն։ Կարծում եք, մեր երկրում կան լավ կառույցներ, կոմպետենտ կառույցներ եւ լավ ծրագրեր, որոնք կպատրաստեն այդպիսի կառավարիչների եւ կազմակերպիչների։ Նո, սկսենք դրանից, որ հա, մենեջերների ստեղծման գաղափարը բավականին վաղուց է շրջանառվում, անգամ եթե չեմ սխալվում, Լևոն Ալթունյանի նախարարության օրոք այդ հարցը քննարկվում էր, բայց ավելի արդիական առողջապահության կազմակերպչի եւ այդքան առողջապահության կազմակերպչի չէ, իչքան հանրային առողջապահության մասնագետի ներգրավում առողջապահության կառավարման մեջ, ավելի շատ արդիական դարձավ հենց Արսեն Թորոսյան նախարար լինելուց հետո։ Այո, դա անհրաժեշտություն է, եւ
Այո, մեր իրականության մեջ ստեղծվում են բավականին ակտիվ դպրոցներ, որոնք կարող են ամոթ ապագայում պատրաստել լավ կառավարիչներ. Ասեմ, որ վաղուց արդեն կարհանրային առողջապահության շատ ուժեղ դպրոց ստեղծված ամերիկյան համալսարանում, և երկար տարիներ նրանց շրջանավարտները աշխատել են առաջատար դիրքերում, մեր ինստիտուտում էլ կան աշխատողներ, որոնք ավարտել են ամերիկյան համալսարանը. Նախկինում առողջապահության ազգային ինստիտուտում էլ կարային նմանատիպ ծառայություններ ստեղծված. Բժշկական համալսարանում, եթե չեմ սխալվում, կա հիմա շատ լավ դպրոց է ստեղծվել, նոր դպրոց է, եթե չեմ սխալվում, տնտեսագիտական համալսարանում, որտեղ առողջապահության կառավարում հենց տնտեսագիտական ասպեկտներն են լավ ներկայացվում. Այդ իսկ պատճառով կարծում եմ մոտ ապագայում դրանք կակտիվանան։ Ինչպես եք վերաբերում ձիակենտրոնի միավորմանը ինֆեկցիոն հիվանդանոցի։ Ճիշտ է, որ այդ փոփոխությունից հետո ձեր կինը նոր պաշտոն է ստացել։ Էլիաս Էկոսնեից է, ուրեմն իմ կինս աշխատում է ձիայի կանխարգելման կենտրոնում բավականին վաղուց, և լաբորատոր ծառայությունում էր աշխատում, և այո, նա իմ ղեկավարում է լաբորատոր ծառայությունը, բայց նախկին լաբորատոր ծառայության ղեկավարը գնաց, և ինքը պաշտոնավարեց գնալուց հետո, երբ որ մարդ չկար աշխատել։ Այսինքն այո, ինքը երկար ժամանակ աշխատել է, ավարտել է կլինիկական օրդինատուրա, այդ մասնագիտությունում աշխատել է դիագնոստիկ բժշկական կենտրոնում, այնուհետև երկար ժամանակ աշխատել է ձիայի կանխարգելման կենտրոնում, հիմա շարունակում է աշխատել ձիայի կանխարգելման կենտրոնում։ Ասեք ոսե չի էլի։ Չէ, ասեք ոսե չի։ Դուք կարծես թե մասնագիտական ասոցիացիաներին փորձեցիք կոնսոլիդացնել, ինչ ստացվեց, ինչ որ մի բան։ Ես չեմ փորձել միավորել մասնագիտական ասոցիացիաները, մասնագիտական ասոցիացիաները իրենք իրենցով ուզեցան կոնսոլիդացվել, միանալ, ես ուղղակի համագործակցել եմ իրանց հետ, մեր ինստիտուտը համագործակցել է ուղղակի մասնագիտական ասոցիացիաների հետ, Հայաստանում գործող կան 3-4 շատ ակտիվ, 5 շատ ակտիվ և ազգանվեր հայ ասոցիացիաներ, օրինակ ռադիոլոգների ասոցիացիան, օրինակ վիրաբույժների ասոցիացիան, օրինակ անեսթեզիոլոգ-ռեանիմատոլոգների ասոցիացիան, և արդեն կարող ինչ-որ մեկին մոռանամ, ուղղակի չասեմ, բայց իրենք կան բավականին ակտիվ և լավ ասոցիացիաներ, հա, բժշկական ասոցիացիան, հայ բժշկների ասոցիացիան շատ ակտիվ և ազգանվեր գործ են անում, իրենք ուղղակի ուզեցան այս կովիդի շրջանակներում միավորվեն, և մենք համագործակցեցինք իրենց հետ, տրամադրեցինք ինչ որ հնարավոր էր մեր ինստիտուտի կողմից տրամադրել, և այդ համագործակցությունը շարունակվելու է, մշտապես աշխատելու ենք ասոցիացիաների հետ։ Քայլեր այս ասոցիացիաներին ավելի ուժեղացնելու, հզորացնելու համար։ Ասոցիացիաները շատ դեպքերում երևի թե իրենք պետք է այդ քայլերը, պետք է իրենք իրականացնեն այդ քայլերը ուժեղացնելու։ Մենք իրենց հետ համագործակցելու ենք, որ այո, իրենք ինչու՞ չէ, եթե մեր կարիք ունեն և մեր կարող ենք ինչ-որ մի բանով օգնել, որ իրենք հզորանան և ավելի հզորանան, մենք կհզորացնենք այդ, կանենք։ Այս տարի ասում են, թե բավական շատ շրջանավարտներ կլինիկական օրդինատուրա ընդունվելու համար դիմել են առողջապահության ազգային ինստիտուտ։ Այս հարցով, այս մասով Երևանի պետական բժշկական համալսարանի հետ կոնֆլիկտներ չեն առաջանում։ Չէ, ինչի պետք է առաջանան։ Ես ձեզ ասեմ, դիմում են, մեզ անցյալ տարի էլ էին դիմել Երևանի պետական բժշկական ինստիտուտի հետ, համալսարանի հետ, կոնֆլիկտներ ինչու պետք է առաջանան։ Առողջապահության ազգային ինստիտուտը, նախկինում բժշկների վերապատրաստման ինստիտուտը 63 թվին ստեղծված էր, որի առաքելությունը հենց լրացուցիչ կրթական ծրագրերն էին։ Եվ 63 թվականից սկսած հենց առողջապահության, հենց բժշկների վերապատրաստման ինստիտուտն էր անկասկած լիդերը, ոչ միայն համայնութենական լիդերներից մեկն էր հետ բուական և լրացուցիչ կրթական ծրագրերում, իսկ Հայաստանում միակն էր, 2011 թվականին, եթե չեմ սխալվում, որ ռեֆորմ տեղի ունեցավ և այդ ֆունկցիան տեղափոխվեց բժշկական համալսարան, և 14-15 թվականից այն ժամանակվա նախարար Արմեն Մուրադյանն էր, նախարար, իրեն հանձնարարականով սկսեց վերականգնել առողջապահության ազգային ինստիտուտում կրթական բաղադրիչը։ Ուղղակի 19-18 թվականներին այն շատ ուժեղ թափ առավ, երբ որ սկսեցին վերականգնվել ամբիոնները, և այդ ամբիոնների վերականգնման ընթացքում նաև էլ ավելի լայնվեց հետբուական և լրացուցիչ կրթական ծրագրերի իրականացումը։ Ամբիոնների մասին նախորդ տարի դուք ասացիք, որ կլինիկական ամբիոններ են ստեղծվել ձեր ղեկավարած կառույցում, ուրոլոգիա մասնագիտությամբ, ես դուրս եմ բերել։
ambion pacetic, clinicacan, ordinaturai, țăragiș, ievesa anumec, sorabar, neman țăragrele, vorbe anzi, ambionii varici, ha, șurgen, stețfum. Tu unec neman tehnațu, ca. Vor ambion, neriet ca plat. Concret, mă cosesc în urologia, e în clinica ca în ordinatura aici, la Ghireca, nu? Clinica urologia aici, espe să asem. Mă e fără ambiune, în bațul, mă am scas numele gnahata ca, iar când asem gnahata ca merg, mor pe simnar, e f ardi masna ghituțiune aici, vă rog, te aș catan ca în șucă în care cunec, e f te ardi ai sor, care vor reuși, care vor remarca ca în neruživicea ca grățuna, va ca grăvume merg institutum. Եվ մենք վերլուծում ենք նաև վիճակագրական մեջ բաղադրիչ ունենք մեր ինստիտուտում։ Եվ դրա արդյունքում մենք տեսնում ենք, որ մասնագետները քիչ են, որ շատ են, եւ երբ որ ինչ որ կրթական ծրագիր ենք որ ուզում իրականացնել կամ ինչ որ ամբյոն ենք բացում, դա շատ դեպքերում նպատակային է լինում։ Օրինակ նպատակային կլինի այս տարի շեշտադրումներ անել դեպի ռեանիմատոլոգիա, դեպի ինֆեկցիոն հիվանդություններ եւ այլն։ Համաճարակաբանություն, համաճարակաբանության ամբիոն ունենք եւ մենք ուղղակի նպատակ ունենք ավելի զորացնենք այդ համաճարակաբանական ինֆեկցիոն, հիգիենայի ճյուղերը, ինչպես նաեւ ռեանիմացիոն ճյուղը եւ այլն եւ այլն։ Ուրոլոգիայի ամբիոն մենք չունենք եւ ուրոլոգիայի կլինիկական օրդինատուրա չենք իրականացնում։ Մենք այս պայմանությամբ նպատակ էլ չունենք, որովհետեւ ուրոլոգիական հաստատություններ կային նախկին։ Հեսա պատմեմ։ Չէ, չկային։ Ուրոլոգիական ուրոլոգիայի ուրոլոգյան իր ինքը ավելի հետ բուհական է, քան բուհական։ Հետևաբար առողջապահության ազգային ինստիտուտում միշտ ուրոլոգյան եղել է, ուրոլոգիայի ամբիոն եղել է առաջատար ամբիոններից մեկը եւ ղեկավարել է հայնահայտ Աղաջանյան Իվան Գերասիմին։ Եվ 11 թվին տեղափոխվեց բժշկական ինստիտուտ։ Ինքը պատրաստում է բավականին մեծ հիմա բժշկական համալսարան, բավականին մեծ եւ հզոր ամբիոն է, եւ ուժեղ ամբիոնի վարիչ ունի։ Եվ մենք նպատակ չունենք մեր ինստիտուտում ստեղծենք, քանի որ այն ամբիոնը ոնց որ ըստ բժիշկների կպահանջարկի, որ հաշվում ենք, տեսնում ենք, որ դրա կարիք չկա։ Ինքը լրիվ բնակչության երկրի անհրաժեշտ քանակը պատրաստում է, եթե այդ ամբիոնը ուզենա տեղափոխվի մեր ինստիտուտ, իր ամբիոնի վարիչի գլխավորությամբ մենք դեմ չենք լինի։ Մասնավոր բուհերին ինչպես եք վերաբերում։ Ձեր ղեկավարած կառույցը մասնավոր բուհերի ճանովարտներ ընդունում է, ըստ ցես մասնավոր բուհերը բավարար գիտելիքներ են տալիս ճանովարտներին։ Ուրեմն մասնավոր բուհերին ես վերաբերվում եմ նորմալ, ինչպես յուրաքանչյուր բուհին, որտեվ հարգում եմ, որտեվ մասնավոր բուհը տալիս է նույն պետական նմուշի դիպլոմը, որը տալիս է պետական բուհը։ Եվ ես հարգում եմ մեր պետությանը, ես հարգում եմ կրթության նախարարությանը, ես հարգում եմ որոշումները պետական, եւ այդ իսկ պատճառով ես չեմ կարա այլ կերպ վերաբերվեմ պետական բուհին կամ մասնավոր բուհին։ Ես չեմ կարա դնեմ տարբերություն պետական սեփականության ձևից, եթե պետությունը տալիս է դիպլոմ, հավաստում է իր կրթական ծրագիրը համապատասխանում է մեր պետության պահանջներին, ապա ես չեմ կարող ասել, որ սա այս բուհը ավելի լավն է, քան այն բուհը։ Հեսա պետության տված դիպլոմն է, եւ ես չեմ կարող, ես կարող եմ ինչ-որ ստանդարտներ դնեմ եւ ընդունելության ժամանակ մեր ինստիտուտում, երբ որ ես մեր ինստիտուտում կարող ենք ստանդարտներ դնենք եւ քննական շրջանում տեսնենք, ինչ-որ պահանջներ դնենք, ով կտրվի, ով անցնի, եւ բայց վերաբերմունքը պետք է լինի հավասար։ Հավասարակշռված։ Նոր ուսումնական տարի է։ Ես ուզում եմ ուղղակի ձեզ ասեմ, որ եթե Միացյալ Նահանգներում գրեթե բոլոր բուհերը մասնավոր են, միալ եվրոպական երկրում բոլոր բուհեր կան, որոնք պետական են, բուհեր կան, որոնք մասնավոր են, եւ չեմ կարծում, որ սեփականության ձևից պետք է ենթադրել բուհի որակի մասին։ Հասկանալի։ Շուտով ցայգը ավարտենք, նոր ուսումնական տարի է, ինչպես եք պատրաստվում, ինչպես եք կազմակերպելու եւ ինչ որ բան ունեք, չգիտեմ, ուղերձ, կոչ կլինիկական օրդինատորներին։ Կլինիկական օրդինատորներ են, թե ընդհանրապես ուսանողներ, ուսուցիչներին եւ օրդինատորներ։ Ես կարծում եմ, որ հիմա լավագույն ժամանակն է կլինիկական, գիտեք, մեր ժամանակներում այսպես հնարավորություններ չկար, սովորելու հնարավորություններ չկար։ Եվ այսօր երիտասարդությունը ունի այդ հնարավորությունը սովորի եւ շատ ավելի շատ բան վերցնի այս ժամանակաշրջանում իր համար, քան կարող ենք վերցնենք մենք։ Իհարկե երիտասարդությունը որոշակի սխալներ, երիտասարդ ժամանակ մարդիկ որոշակի սխալներ են թույլ տալի եւ այդ ժամանակը լավ չեն օգտագործում։ Ես կցանկանեի, որ իրենք մաքսիմալ լավ օգտագործեին այս ժամանակը,
կրթական իմաստով եմ ես ասում, եւ այդ բացերը, որ կարող են իրենց կյանքում լինել այդ ժամանակը ոչ արդյունավետ օգտագործելու համար, մաքսիմալ արդյունավետ օգտագործեին։ Ձեզ հաջողություն, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի առողջապահության նախարարության ակադեմիկոս Աֆթալ Բեկյանի անվան առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազանչյանի հետ։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։